Păi m-am banat chiar ce-a fiut ce-a mea, este numai banachii, bolonea ispanerin, focăi dăr pată-i vune, vorbiții din haitara le înghetean cam zora cu șpață, înghetean cam dursă de când capciuni, mezi din petche, nima haitara le vor sata lume, ai șasmană, e mezete, alchini banachii ispane, menzel gochine, mai zima petche, n-ai portuc haitara le, որով է դեմ այն ու ամեն այն մի մենք հիմա պատերազմի մեջ ենք, որով է դեմ այն պահից, որ կպոխ է Նիկոլ Փաշինյանը, մենք ենք ձեր ոգին ինելու, դուք ենք կպողը, և այս պահին պետք է որ ժողովուրդը տեսնի, որ բանակտել է մեզ հետ համաձայն, ես սա հայտարարեցին, որտև սա շատ կարևոր է, և մենք սպասում ենք բանակի արձագանքին, սա մենք, երկրորդը, հիմա իմ ձեռքին պատգամավորների հասցեներն են, ուշադրություն ժողովուրդ, Գներեք, ժողովուրդ, Կարի Տոնայան նա խոսում, կարևոր բանը ասում, հենց հիմա խնդրում եք լեռություն, հաս չէ հեք ուզում, հիմա լսեք Կարի Տոնայանի, հաս չէ հիմա չկա, մենք չգիտենք, պատկա թե չկա, ուստով ասաս չկա, ուծը երկա, չկա, մենք տեսնեք չկա, ժողովուրդ, ուրեմն առաջինը կարդում եմ, Ալեն Սիմոնյանի հասցեն, Երևան, կենտրոն, երկմայլան փողոց, մեկ, կոտորակ, մեկ, 103, բնակարան, ազվում ենք հոմ, գնում ենք, և իրեն սիրով, առանց բռնության, ուղեքսում ենք ազգային ժողով, Երևան, կենտրոն, Սայատ Նովայի փողոց, 20, բնակարան 48, հաջորդը, Հովի Համազանյան, Արարատ, Սուրեն Ավան, Հավտաշեն Ավան, Բաղրամյան փողոց 12, սա մի քիչ հեռու է, չէ, չէ, Հավտաշեն Ավան, հիմա ես խնդրում եմ, առանք ովքեր չեն ուզում, համ չեն ավատում, որ գնալով բերենով կլինի, մենք հիմա այն վիճակում ենք, որ պիտի փոքրեն ամեն ինչ, մի հանաճաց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 
կարդալ, բայց դուք չգիտեմ քիշեք թե չէ։ Գուրգեն Արսենյան, Երևան Արաբկիր, Արաբկիր 38 փողոց 7, Հակոբ Արշակյան, Երևան, Դավթաշեն, Դավթաշեն 2 թաղամաս 27, շենք 13 բնակարան։ Ես ասում եմ, խմբեր, եթե լինեն մի 100-200 հոգանոց խմբեր, շատ լավ կլինի, առավել ևս կենտրոնում բնակողներին, եկեք ամենամոտը, գնանք կենտրոնի մի քանի թուրը տեսնել մարդկա, հիմա կարդում եմ կենտրոնի բնակիչներին։ Մեզ հիմա կներեք հարգելի ժողովուրդ, եթե ասում եք կգնանք, էլ չենք գա, մենք էստեղ պիտի սպասենք, մենք պիտի համբերություն դրսևորենք, եթե պետք լինի մինչև վաղը գիշերել, շրջապակենք կառավարությունն ու ազգային ժողովը և մեր այս նախաձեռնությունը հասնենք ավարտի։ Հակառակ դեպքում մենք գնալու ենք տուն ու ոչինչ չստացվելու։ Կամ մի անգամ անում ենք, հիմա առաջինը, եկեք ինչպես անում, ուրեմն առաջինը, արդեն կարդացին, Էդուարդ Աղաջանյան, Երևան, կենտրոն, Սայան Դումայի փողոց, 20-48, ովքեր են գնում ենտեղ։ Եվ
երկրորդը եկեք Ալեսիմոյան, Երևան կենտրոն, Երկմայնան փողոց, մեկ կոտորակ 103, գնանք տեսնենք տանն են թե չէ, այդ մարդիկ ընդհանրապես մեզ հետ կապ ունեն թե չէ, կապ չունի, պետք է գնալ, հետո վերադառնալու ենք այստեղ։ Ես հիմա ժողովուրդ, ես հիմա իշտում եմ ու գնում եմ Ալեն Սիմոյանես տուն,